Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Բնակչության մոտ ապօրինի պահվող զենքզինամթերքի հայտնաբերման և արգրավման թեման ոստիկանության համար մնում է արդիական։ Օպերատիվ աշխատանքին զուգահեռ ոստիկանության տարածքային ստորաբաժանումներն իրականացնում են նաև բացատրական լայնածավալ աշխատանք, ինչի արդյունքներից մեկն էլ արձանագրվեց նոյեմբերի 20-ին։ Ժամը 17:30-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած անհայտ քաղաքացին հայտնել էր, որ ինքը 44-օրյա պատերազմի մասնակից է և Դալմայի այգիների ջրատարի մոտ թողել մեծ քանակությամբ զենքզինամթերք։ Մեկնել է քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ խումբը։ Նշված վայրում հայտնաբերվել է 9 ատրճանակ, 9 ինքնաձիգ, որոնցից 4-ը ինքնաշեն, 10-ը հրացան, որոնցից 1-ը ակոսավոր, 1-ը մոսին տիպի, տարբեր դրամաչափի 1086 փամփուշտ, 21 նռնակ, 11 պայթուցիչ, 5 դատարկ փամփշտատուփ, պայթուցիչ սարքի նմանվող 2 առարկա, դեղնավուն փոշենման զանգված եւ այլ զինամթերք։ Կրկին հորդորում ենք մեր քաղաքացիներին կամավոր հանձնել ապօրինի պահվող զենքզինամթերք։ Հիշեցնենք, որ նման դեպքերում անձնազատվում է քրեական պատասխանատվությունից։ Այս ուղղությամբ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացատրական և օպերատիվ հետախուզական աշխատանքը նույն հետևողականությամբ շարունակվում է։